Եվ հաջորդը Արուսակ Մանավազյան։ Շնորհակալություն։ Պարոն Բադասյան, դուք պարոն Բագրատյանի հարցին պատասխանելիս մեզ պիսի բան ասացիք, արտահայտություն, որ հարկերի մուտքերի 90%-ը խոշոր բիզնեսից է։ Ես չեմ կարծում, որ դա պետք է որպես բանա ձեռբերում արձանագրել, որովհետև դա շատ վատ է, որ այդպես է։ Որովհետև այդ բիզնեսները որքան այդ խոշոր բիզնեսները, պարտադիր չի, որ իրենց տղաները և աղջիկները տերերի նույնպես լինեն խոշոր բիզնեսմեններ և շարունակեն այդ բիզնեսները և հետագայում մենք պրոբլեմ չունենանք։ Մենք պիտի այս պայմաններ ստեղծենք, որ ծնվեն, էլի աճեն, մեկը կարողապատայի սննկանը աճողները լինեն։ Էդի ես չեմ կարծում, որպես ձեռք բերում։ Երկրորդը, որ դուք նշեցիք, որ Ռուսաստանում ուտիլիզացիոն զբորի հետ կապված օրենքը որ եղավ, իհարկե դա որ եղավ, հիմնականում այդ բիզնեսի նշանակությունն էլ այդ ավտոներկրողների մոտ դադարեց, բայց հավատացնում եմ ձեզ, որ այդուհանդերձ չզրոյացավ և շատ տնտեսվարողներ այսօր իրենց բիզնեսը իրականացնում են Վրաստանում, Վրաստանից տանում են միանգամից, էլ Հայաստան չի կարելի, տանում են ԵԱՏՄ երկրներ։ Երկու հարց, 25 թվականին ինչքան նախատեսվում հիպոթեկային բնակարանների ձեռքբերման պահով, որ եկամտահարկ վերադարձվի, և արդյոք ունեք դուք տեղեկատվություն կապիտալի արտահոսքի դինամիկայի մասին։ Պարոն Բադասյան, շնորհակալություն, հարցերը վերջի երկուսն էր, չէ՞ միայն։ Ես նախ խոշոր հարկվճարողների մասով չէի ասում լավա թե վատ, ես փաստն էի արձանագրում, ցույց տալու համար, որ մենք հարկերը ստվերի կրճատումը նաև այդ ոլորտներին, այսինքն խոշոր հարկվճարողներին վերաբերելի։ Եկամտային հարկի մասով մեզ մոտ 24 թվականին արդեն հիպոթեկային վարկերի վերադարձը կանխատեսվում է արդեն 81 միլիարդ վերադարձում ենք, բայց դա ամբողջ եկամտային հարկն է, վարկառուներին և համավարկառուներին վերադարձվածի մասով թիվը կազմում է այս պահին 67 միլիարդ դրամ, և եթե մեր այստեղ արդյունքային ցուցանիշները նայենք, տեսնենք հիպոթեկը 25-ի համար որքան ենք պլանավորել, ներողություն եմ խնդրում, 84 միլիարդ դրամ, 70 միլիոն դրամ, 84 միլիարդ, պարոն Ավազարյան, հաջորդ տարվա համար երկրորդ հարցն է ներողություն, կապիտալի, մենք այդ ցուցանիշներին ուզում եմ հասկանամ, ոնց կարող ենք առաջվել, վերջերս մենք չէ, կոնկրետ ցուցանիշներ չունենք, այդտեղ չգիտեմ էլ մեթոդաբանությունը ինչպես է հաշվարկը կապիտալի արտահոսքի կամ ներհոսքի, բայց մենք հիմա միջազգային հարկային համաձայնագրերն ենք ուսումնասիրում արձանագրելու համար, թե այդտեղ ինչ դինամիկա կա և այդտեղ արդյոք դա բերում է մեր հարկման բազայի քայքայման թե ոչ, և հետաքրքիր ցուցանիշներ ունենք, թե օրինակ այն երկրները, որոնք որ մեր համար ռիսկային են համարվում հարկային բազան քայքայելու տեսանկյունից, ինչ դինամիկա ունեն, այսինքն Հայաստանից ֆիզիկական և իրավաբանական անձինք որքան գումարներ են փոխանցում, և վերջի տարիների դինամիկան ցույց է տալիս, որ այդ թիվը աճում է, բայց համամասնությունն էլ կա աճի մեջ, այսինքն ինչքան շատ տնտեսությունն է աճում, այդքան էլ այդ գործարքներն են ավելանում, և այդտեղ պետք է նաև տարբերակել այն գործարքները, որոնք որ ռիսկային չեն, օրինակ ապրանքների ներմուծման համար են փոխանցվում, և այն գործարքները, որոնք որ ռիսկային են, այդտեղ որևէ կոնկրետ մի քանի երկիր ուսումնասիրելով որևէ անոմալիա չենք հայտնաբերել, որ ավելի շատ է կամ դրանք այլ երևույթների հետ են կապված։ Պարոն Բադասյան, 84 միլիարդի հետ կապված, որ հաջորդ տարի կանխատեսվում, որ պետք է վերադարձվի, մի պահ տեղեկատվություն կա, որ շրջանառում է նախագիծ, որ այդ բանը հարկվի, այդ եկամտի հետ վերադարձման պահը հարկվի, հիմա մենք գիտենք, շատ լավ գիտենք էլի բոլորս, թե այդ 84 միլիարդ գումարի 95%-ը ում է գնում, մեր հասարակության կարող մարդկանց է գնում վերադարձվում,
Այսինքն այն մարդիկ, որոնք այսպես թե այնպես բավականին լավ նյութական վիճակում են գտնվում։ Տրամաբանական չի արդյոք այդ նախագիծը բոլոր դեպքերում շրջանառել, որ ասենք հարկվի հետ։ Շնորհակալություն, պարոն Աղազարյան, դա բավական բարդ հարց է ինձ թվում, հա, եւ ֆինանսների նախարարի դիրույթում, հա, որպես հարկային քաղաքականության պատասխանատու, ամեն դեպքում այդպիսի նախագիծ առնվազն ես տեղյակ չեմ, որ չի շրջանառվում եւ շնորհակալություն, հա, ես երկրորդն եմ, որ այդ նախագիծը պեկի հետ կապ չունի, այնտենց բան մամուլում հայտնվեց, բայց կարող եմ մեր հանձնաժողովի անդամների մեծ մասի անունից եւ Տիկին Վարդանյանի անունից էլ ասել, որ մենք դեմ ենք այդ տարբերակին, նկատ մասնավորապես հիփոթեկային վարկի փոխհատուցման իմաստը դրող այդ եկամտահարկը հարկելու գաղափարին։ Դրա համար խնդրում եմ այդ, քանի որ չկա այդպիսի նախագիծ հիմա շրջանառության մեջ, ուղղակի ես ուզում եմ ֆիքսենք, պաշտոնապես չի եղել։ Շնորհակալություն։